Բարև ձեզ, հարգելի հայրենակիցներ, այսօր Իրավունք TV-ի տաղավարում հյուրընկալ ենք հայրենական մեծ պատերազմի մասնակից 97-ամյա Ներսես Սիմոնյանին, ով ի դեպ Սահմանադրական Իրավունք Միության ամենատարեց անդամն է նաև։ Բարև ձեզ, պարոն Սիմոնյան, շնորհակալ ենք մեր տաղավարում հյուրընկալելու համար։ Ես էլ շնորհակալ եմ։ Պարոն Սիմոնյան, դուք այն հերոսներից եք, ով մասնակցել է հայրենական մեծ պատերազմին, Նավառասիսկի, Կերչի, Սևաստոպոլի ազատագրմանը և հենց Սևաստոպոլում են վիրավորվել եք։ Կպատմեք մի հատված ձեր պատերազմական ուղուց, ինչ հիշողություններ ունեք, ի վերջո ինչպես վիրավորվեցի։ Ես 17 տարեկան հասակում կամավորական մեկնել եմ բանակ 42 թվի աշտանը։ Մասնակցել եմ Սևաստոպոլի Նավառասիսկի ազատագրմանը 1943 թվի սեպտեմբերի 16-ին ազատագրեցինք Սևաստոպոլ Նավառասիսկ ազատագրվեց, որից հետո մեր դիվիզիան 318-րդ դիվիզիան հանգիստ տվեցին ու մեզ 43 թվի վերջին դեսանտ պատրաստեցին իջեցուր Խրիմ։ Խրիմ մնացինք 40 օր, դեսանտ, մեր դեսանտը գործեց, մնացած դիվիզիաները, Հյուսային Կովկասի դիվիզիաները Կերչի վրա հարձակում կատարեցին և օգնեցին մեր դիվիզիային, մենք ազատագրեցինք և մեր դիվիզիայի հետ միասին կարողացանք 1944 թվի մայիսի 9-ին ազատագրել նաև Սևաստոպոլ ամրոցը։ Իհարկե ծանր պայքար կրած, զոհերի մասին ինչ կարող եմ ասել, արդեն շատ զոհեր տվեցինք, իհարկե, և այդ բոլոր դեպքերում մենք կարողացան, մեր մարդիկները կարողացան ուրեմն հաղթարել։ Մեր դիվիզիան ղեկավարում էր սովետական միության հերոս Գլատկովը, Գլատկովը ստացել սովետական միության հերոսը, Սևաստոպոլի ազատագրման ժամանակ ես ծանր վիրավորվեցի, որից հետո ես հոսպիտալ պարգեք, հոսպիտալից հետո նոր ազատագրվել եմ։ Դրանից հետո նոր զորացրվել տուն եմ գնացել, որից հետո պատմեմ ինչ եմ դարձել, որից հետո ուրեմն բուժումից հետո աշխատել եմ գյուղում, Կոլտեսյունում է աշխատում, որպես աշխատար, որից հետո սովորել եմ Երևանի պետական համալսարանն եմ ավարտել, պետական համալսարան ավարտելուց հետո ես գործողել եմ էլի հայրենի գյուղ, որպես ուսուցիչ եմ աշխատել, 45 տարի աշխատել եմ մանկավարժ, որից 24 տարին դպրոցի դիրեկտոր եմ աշխատել։ Դրանի ազատելուց հետո ուրեմն ազատվել եմ, իմ երեխաները Երևան են տեղափոխվել, ես էլ տեղափոխվել եմ Երևան և բնակվել եմ թոշակից ազատելուց հետո, ուրեմն բնակվում եմ Երևան աշխատել։ Իհարկե ես մանկավարժ եմ եղել, մանկավարժական աշխատանքում եմ փորձություն կատարել, որպես ուսուցիչ նաև վաստակող ուսուցիչ կոչում եմ ստացել, գրանդվել է դրա համար, իսկ հայրենական պատերազմի ժամանակ էլ ես պարգևն եմ ստացել Նավառասիսկի ազատագրման համար զատվագու մեդալը, Սևաստոպոլի ազատագրման համար նաև երկու զատվագու մեդալով ավարտել։ Պարոն Սիմոնյան, որ դրվագն է հա պատերազմական գործողությունների, որ ամենաշատն է տպավորվել ձեր մեջ և միշտ հիշում եք այդ դրվագը։ Ամենաշատը գիտես ինչ տպավորվել է, որ մեր գերմանացիները շատ ուժեղ գերբող հարձակում կատարեցին, շատ կազանապարս, մեր ժողովրդի հայրենասիրությունը, նրանց կամքը ուրեմն կարողացանք հաղթահարել, և դա ուրեմն սա պատմական մեծ երևույթ է, գերմանացիները, որ ամբողջ Եվրոպան են տիրել և հարձակվել սովետական վրա, մեր ժողովրդի միասնական կամքը, ժողովրդի միասնությունը կարողացավ ուրեմն հաղթահարել։ Եվ ամենակերխավորը մեր զինվորների ատելությունը ծնամու նկատմամբ։ Այսօր այդ հայրենասիրությունը նույն հայրենասիրությամբ տոգորված երիտասարդներին տեսնում եք այսօր։ Այո, ես գիտես ինչ կա, եթե այսպես ասենք, ուրեմն շատ դեպքում այսպես ենք ասում, թե իբր հայրենասիրությունը իբր քչացել է, ոչ մի դեպքում չի քչացել, ընդհակառակ կարող է պատահի առանցիններին լինել, բայց հայրենասիրությունը էլի մնում է և ժամանակակից երիտասարդությունը նույնպես հայրենասեր է, ես հետ էլ տեսնում եմ, թեկուզ վերցնենք այս վերջի ժամանակները հենց մեր Ղարաբաղյան պատերազմի ժամանակ, էլի մեր ժողովրդի զավակներ տեսնում եք շատերը կամավոր կերպով մեկրել են, սա դա հայրենասիրություն է, ես նաև աշակերտներ եմ դասիրակել, նրանց մեջ մեծ մասամբ նույն հայրենասիրությունն է, հայրենասիրությունը շարունակվում է, մեր
ազգային ժողովրդի այդ տրադիցիան ուրեմն շարունակվում է աշմյան մեր երիտասարդության մեջ։ Պարոն Սիմոնյան, հետաքրքիր է, ըստ ձեզ, վերլուծելով իրողությունները, ըստ ձեզ, ինչու մենք 44-օրյա պատերազմի արդյունքում պարտություն կրեցինք։ Որ էդիկա, դա գիտես, պարտություն գիտես ինչի կրենք, նախ առաջ հերթին, ես էսպես ասեմ, առաջ հերթին մենք մի ժողովուրդը կերվեցինք և Ադրբեջանի դեմ, և Թուրքիայի դեմ, և Պակիստանի ու մյուս նաև օգնել դեմ, հնարավոր չէ։ Հնարավոր չէ։ Եթե այլ իշխանություններ լինեին, այլ իշխանություններ կկարողանայինք հաղթել։ Դու կար, իհարկե, բնական է, ես գնում եմ այսպես, նախ ես ցուլադրեմ ձեզ, որ ուրեմն միասությունը իր գլխավոր դերը կատարում է, բայց որ Թշնամին այդքան բացարձակապես հզոր էր, այդքան ասի Թուրքիան, Ադրբեջանը, հետո Պակիստանը, հետո նաև իվրեները, ուրեմն ամենը ուչո հայացին, հնարավոր չէ դաղաղթել։ Լավ է, որ մենք 44-որ դիմարենք, այդ մեր երիտասարդության, մեր ժողովրդի, ուրեմն 110 ունի դա էլի մեծ պատիվ է։ Ես պարտություն դա չեմ համարում ուշալուց, պարտություն չեմ համարում դրա։ Պարոն Սիմոնյան, ինչպես հաղորդման սկզբում նշեցիք, դուք Սահմանադրական Իրավունք Միության ամենատարեց անդամն եք, ինչպես ստացվեց, որ անդամագրվեցիք Սիմ կուսակցությանը և տարիների ընթացքում… Ձեր ես կուսակցությանը, գիտես ինչ, ես որտև թերթեր կարտում եմ ամեն ինչով, ամենակալխավորը ես իրավունք թերթը կարտացի, տեսա որ իրավունքը իր գործնեությամբ նաև պայքարում է ինչ կոռուպցիայի դեմ, քողության դեմ, անարդարությունների դեմ, ես էլ պետական կողմնակից եմ դրան, դրա համար ես 20 տարուց ավելի է անդամակցում եմ ես կուսակցությանը։ Պաշտոն չեմ ուզելու, ասեմ, պաշտոն եկել եմ, այստեղ պաշտոն ուզեմ, պաշտոն պետք չէ։ Համակրում եմ այդ գործնեության ձեր գործնեությանը, այո։ Որտեղ պայքարում եք, դուք էլ արտարության եք պայքարում, ճշմարտության դեմ եք, դա համար ես էլ անդամ։ Ես պաշտոն չեմ ուզելու, որ պետք չէ, եկել եմ ինչեր եմ պաշտոն ուզել։ Պարոն Սիմոնյան, գիտեմ, որ քաջատեղյակ եք նաև, որ Սահմանադրական Իրավունք Միության նախագահ Հայկ Բաբուխանյանը նաև համահիմնադիր է ուժեղ Հայաստան-Ռուսաստանի հետ միասին շարժմանը, կխնդրեին նաև ձեր տեսակետը… Հենց ուղղությամբ համակրողներից մեկը ես եմ, առաջ հերթին համակրողներից մեծ եմ, որտեղ գիտես ինչ կա, ես մյուս տեսակետ ձեզ, նաև ես փոքր ժողովուրդները գործուն ունենալու համար մի մեծ պետության հետ պիտի անպաշար գործուն ունենան, բնական է, մեզ համար ուրեմն Ռուսաստան ավելի պատնեշ է, միշտ էլ եղել է, և դրա համար ես կողմնակից եմ, ճիշտ է, ես Ռուսաստանի համար էլ կերվել եմ, Ռուսաստան հակառակ դար, դրա համար բնական է, ես Ռուսաստանի հետ պետք է, հիմա տես մի օրինակ եմ ասեմ, Վրաստանը տես Ռուսաստանից հեռացել է, բայց էլի կրացել է, մեկի համագրի մտել, բայց ինչի համար, ավելի լավ չէ, Ռուսաստան իր կողքին ավելի լավ էր, քան թե ուրեմն գրացել այնտեղ, ինչը, համաձայնությունը տեսում եք ինչպես, ինչքան ու ճիշտ է, փոքր պետությունը մի պետության մեջ է, պիտի անպաշար յոլա կրա, եմ բնական է, մենք չենք կարող, երել մենք այսպիսի, երբ մուսուլմանական աշխարը, աշխարի շրջապատման մեջ ենք մենք ենք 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 Շատ լավ, պարոն Սիմոնյան, գիտեք, որ առաջիկայում արտահերթ ընտրություններ են սկսվելու, արտահերթ ընտրությունների մեկնարկ է տրվելու, արտահերթ ընտրությունների հետ կապված ունեք տեսակետ, որ քաղաքական ուժին եք սատարելու, առհասարակ ինչպես եք տեսնում Հայաստանի ապագա։ Ես ճիշտ ասած, այսօրվա իմ գալու հիմնական նպատակը նաև է, որ իմանամ թե մեր այս կուսակցությունը ինչ համակրանք ունի, ես էլ անդամ եմ, ես էլ ձեզ հետ միասին պիտի պայքարեմ։ Այսինքն տեսնենք թե մեր կուսակցության անդամները ինչպես է, ինչպիսի համակրանք ունեք, վերջապես մեկը պիտի մի ուղղությամ պիտի ընտրեք, հիմա ես էլ ձեզ միասին ձեզ հետ պիտի դիմ։ Այսինքն կողմեք լինելու Սիմի որոշմանը։ Սիմի որոշմանը իհարկե անդամ եմ, բայց ինչի համար պատահական չեմ անդամ եղել, ինչի համար, թե չէ, ես նշանակում եմ համակրանք այստեղ կա, որ եկել եմ, թե չէ ինչի համար եմ եկել այստեղ ես։ Այսինքն լիովին վստահում եք, որ Սահմանադրական Իրավունքությունը… Կուսակցության գործնեությանը ես որտեղ համակրել եմ, 20 տարուց ավելի այդ կուսակցության անդամ եմ և համակրում եմ, թերթում էլ, փերթում ես միշտ հոդվածները բոլորից էլ բան, ուրեմն համակրանք ես ուղղությամբ կա, բնական է։
Շնորհակալ եմ ձեզանից, պարոն Սիմոնյան, ձեզ քաջ առողջություն եմ մաղթում եւ մայիսի կապակցությամբ նաեւ շնորհավորում եմ։ Առողջ եղեք միշտ։ Հա, կաշխատեմ առողջ մնալ։ Եթե սա մնացի 100 ամյակս կանեմ ձեզ հետ միասին։ Պայման։ Ձեր ծավալը։ Բարակամ բրավա։